Հուլիսի 31-ին լորու մարզպետանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ երեխայի պաշտպանության ուղղորդման ընթացակարգի փորձարկման արդյունքների ամփոփում։ Փորձարկումը լորու մարզում անցկացվել 2012 թվականի փետրվար-հուլիս ամիսներին։ Միավորմենք հանուն երեխաների փրկենք ապագան ծրագրի շրջանակներում։ Այն իրականացվում է Save the Children կազմակերպության կողմից Եվրոպական միության ֆինանսավորմամբ և Բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի համաֆինանսավորմամբ։ Ընթացակարգերը մշակվել են ծրագրի շրջանակներում ստեղծված հատուկ աշխատանքային խմբի կողմից, որում ներգրաված են ներկայացուցիչներ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի, առողջապահության, կրթության և գիտության նախարարություններից, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունից և հասարակական սեկտորից։ Քանի որ արդեն 6 ամիսը լրացել է, դա ժամկետների ինչքան մենք նախատեսում ենք փորձարկել ընթացակարգերը, այսօր ամփոփելու ենք համապատասխան գերատեսչությունների ներկայացուցիչների, մարզպետարանի աշխատակիցների և դպրոցների հատուկ հաստատությունների ղեկավարների ներկայությամբ և մասնակցությամբ, տեսնելու արդյոք աշխատում է մոդելը, արդյոք ուղղորդումներ կատարվում են, ինչպես են դեպքերը ուղղորդվում, ինչպես են լուծվում, կա արդյոք դրական տեղաշարժ և որոնք են լինելու հետագա փայլերը։ Երեխայի պաշտպանության ուղղորդման մոդելը և հարակից ընթացակարգերը հնարավորություն են տալիս երեխաների հետ աշխատող կառույցների աշխատակիցներին հայտնել բռնության փաստի կամ կասկածելի իրավիճակի մասին։ Ինչպես նշում են մասնագետները, մոդելն իրենից ներկայացնում է երեխայի պաշտպանության ոլորտում միջգերատեսչական համագործակցության մի մեխանիզմ, որի մասսայական կիրառման պարագայում կարելի է ակնկալել բռնության երևույթի շարունակական նվազում թե մեծահասակների և թե երեխաների կողմից։ Մյուս կողմից այս ընթացակարգերը սահմանում են որոշակի պատասխանատվություն երեխաների հետ աշխատող մասնագետների համար, այն առումով, որ բռնության վերաբերյալ տեղեկատվություն կամ կասկած ունենալու պարագայում չհայտնելը դիտվելու է որպես աշխատանքային պարտականության չկատարում։ Ծրագրի շրջանակներում արդեն մինչ օրս վերապատրաստվել են մոտ երեխաների աշխատող մոտ 3000 մասնագետներ, 2500 ծնող վերապատրաստվել է դրական ծնողավարության թեմայով, մոտ 3000 երեխաներ մասնակցել են երեխաների կրթության ծրագրին, որով նրանց ուսուցանվել է իրենց իրավունքները, բռնության տեսակները, բռնությունից պաշտպանվելու մեխանիզմները, ում կարող են դիմել, ինչ պետք է անեն, եթե իրենց հանդեպ բռնության փորձ է արվում և այլն, այդ թվում խոսվել է սեռական բռնությունների մասին, նաև փոքրահասակ երեխաների հետ 7-ից 12 տարեկան։ Աշխատանքային խմբի առաջարկով երեխայի պաշտպանության ուղղորդման մոդելը փորձարկվել է Լոռու մարզի Վանաձոր, Սպիտակ և Ստեփանավան քաղաքների 5 հատուկ տիպի հաստատություններում և դրանց հարակից 5 դպրոցներում, 5 մանկապարտեզներում, 5 պոլիկլինիկաներում և հասարակական կազմակերպություններում։ Փորձնական ծրագիրը ցույց տվեց, որ դրա անհրաժեշտությունը միանշանակ կա, մենք կարիք ունենք ունենալու ուղղորդման կարգ, բայց ուղղորդման կարգը մարսելը և մարսել տալը մեզանից կպահանջի ժամանակ, մինչև որ նա դառնա սովորական առօրյա, ինչպես օրինակ ունենք շտաբ բուժօգնության ծառայություն, հա՞, մենք բոլորս գիտենք, որ կա հրդեհային ծառայություն, կա շտաբ բուժօգնության ծառայություն, ժամանակ է պետք, որ հանրության համար երեխաների պաշտպանության այս ուղղորդման կարգը դառնա այդպիսի սովորական օրգանական մասը մեր կյանքի։ Ըստ Save the Children կազմակերպության, միավորվենք հանուն երեխաների փրկենք ապագան ծրագրի պատասխանատուների, ընթացակարգի փորձարկման 6 ամիսների ընթացքում գրանցվել և տարբեր կառույցներ ուղղորդվել է երեխայի նկատմամբ բռնության 35 դեպք, որոնց հիմնական մասը Վանաձորում։ Դեպքեր անընդհատ կան, ցավոք սրտի, և անկախ այս ծրագրից միշտ կան երեխաների հանդեպ վատ վերաբերմունքի օրինակներ, այդ թվում ծնողների կողմից։ Որոշ դեպքեր բացահայտվեցին, անշուշտ այդպես հարթ չընթացավ, բայց սա շատ կարևոր բան է, որ մենք այսօր ունենք ընթացակարգ, և որը հնարավորություն ունեցանք փորձարկելու և տեսնելու, աշխատում է թե չի աշխատում, որ էլեմենտներն աշխատում, որ էլեմենտները չեն աշխատում։ Մի հանգամանք, որ դժվար էր իսկապես, դա նորից ընկալման խնդիրը։ Միավորվենք հանուն երեխաների փրկենք ապագան ծրագրի շրջանակներում, Save the Children Հայաստանը բոլոր մարզերում և Երևանում իրականացրել է երեխաների նկատմամբ բռնության մասշտաբների և այդ հիմնախնդիրների լուծման կարողությունների գնահատում։ Գնահատման արդյունքները ցույց են տվել, որ Հայաստանում երեխայի նկատմամբ բռնություն կիրառվում է բոլոր տարածաշրջաններում և բոլոր կառույցներում։ Լոռու մարզում գերակշռում է երեխաների նկատմամբ հոգեբանական բռնությունը։ Տաթևիկ Ղազարյան, Նարեկ Մարուկյան, Միքերուստ անկերություն։